Նինոցմինդայի կլինիկան վերջին շրջանում զգալի առաջընթաց է արձանագրում։ Հաստատությունում պարբերաբար կազմակերպվում են մասնագետների այցեր տարբեր ոլորտների բժիշկների կողմից, որոնք մատուցում են որակյալ բժշկական ծառայություններ տեղի բնակչությանը։ Բացի այդ, կլինիկան առաջարկում է մեծ զեղչեր լաբորատոր հետազոտությունների շրջանակում։ Այս դրական փոփոխությունների վերաբերյալ տեղեկություն տրամադրեց էնդոկրինոլոգ Նանո Ջաղացպանյանը, ով ընդգծեց, որ նման նախաձեռնությունների նպատակն է համայնքին առավել մատչելի եւ որակյալ բուժօգնություն տրամադրելը։ Մի քանի օր առաջ մեր կլինիկա այցելեցին նեյրովիրաբույժներ, երկու նեյրովիրաբույժ էին Թբիլիսիից հաճախեցին, աշխատում են նրանք եւ Թբիլիսիում եւ Ախալցիխեում եւ այցելում են վերջերս այցելել են նախաքաղաքի հիվանդանոց, հետո որոշեցին այցելել Նինոցմինդա։ Ահագին շատ էր հետաքրքրությունը, պացիենտների քանակը մոտավորապես 13 պացիենտի հասանք, օգնեցինք նրանց այն հարցում, որ թարգմանությունը կարևոր էր, էլի։ Ճիշտ է, իրենք ռուսերենին լավ տիրապետում էին, բայց ամեն դեպքում մեր հայ բնակչության համար երևի հարազատ լեզվով բողոքների մասին արտահայտել ամենաճիշտն էր ու այդ հարցում օգնության կարիք եղավ ու ինձ թվում է, որ բոլոր հիվանդները երևի գոհ գնացին։ Դա միակ այցելությունը չէր, հուլիսի 6-ին նրանք կրկին մեզ կայցելեն, էլի, ու մենք մի քանի օր առաջ իհարկե ինֆորմացիա կտրամադրենք ձեզ։ Ուզում էին նշել մեր մասնագետների օրերը, որ բնակչությունը տեղեկացված լինի։ Մեզ այցելում են 5-շաբթի օրերը քիթ կոկորտականջի մասնագետը, աչքի մասնագետ օֆթալմոլոգը, նաև այցելում է նյարդաբանը, նոր նյարդաբան ունենք իմիջիայլոց, ուրբաթ օրերի մեզ այցելում է ուրոլոգը, իսկ չորեքշաբթի օրերը մեզ այցելում է սրտաբանը, որը ինչպես գիտեք միաժամանակ կատարում է նաև սրտի էխոսկոպիա։ Ու ունենք նաև մեկ նորություն, շուտով հունիսի 13-ին մեզ կայցելի առաջի անգամ Նինոցմինդայի կլինիկայում տեղի կունենա պուլմոնոլոգի կոնսուլտացիա, դա թոքաբանն է հայերենով ասած, որը միաժամանակ կկատարի նաև սպիրոմետրիա։ Ինչ է իրենից ներկայացնում սպիրոմետրիան, դա այդ սարքի միջոցով մենք գնահատում ենք պացիենտի թոքերի ֆունկցիոնալ իրավիճակը։ Ու երբ պետք է դիմել, որ պացիենտները պետք է դիմեն, այն պացիենտները, որոնք ունեն հաճախակի կրկնվող սուր հազ կամ ակտիվ սիգարետի օգտագործող պացիենտներն են, խոսքս հիմնականում տղամարդկանց է վերաբերվում, ընդհանուր թուլություն, աշխատունակության քչացում, օդի պակաս եւ այլն, այսինքն շնչառողական ուղիների հետ խնդիր ունեցող պացիենտները ցանկալի կլինի, որ մեկ անգամ գոնե կյանքում կատարեն այդ ստուգումը։ Բացասական կամ դրական պատասխանների դեպքում բժիշկը արդեն ցույց կտա ուղին հաջորդ։ Նաև այն հիվանդները, որոնք արդեն դիագնոզացված ունեն բրոնխային ասթման կամ թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդությունը, նրանք եւս պերիոդիկ պետք է այդ հետազոտությունը անցնեն ու այդ հիվանդներին եւս կոչ եմ անում դիմել այս հետազոտությանը։ Մեր մոտ ճիշտ է այդ սարքը արդեն մի քանի տարի ունենք, բայց ակտիվ օգտագործել որպես այդպեսին չենք օգտագործել, որովհետեւ որ թոքաբանի ծառայություն մեր մոտ համարյա թե չի եղել, չնայած որ մեկ մասնագետ ամեն դեպքում ախալքալաքում ունենք։ Մտածում եմ, որ սա շատ լավ նորություն կլինի։ Մնացած մասնագետները, ովքեր մեզ կհաճախեն, մենք կոնկրետ օրերը չգիտենք, 1 ամիս կամ 15 օր շուտ ամեն դեպքում մեզ կտեղեկացնեն եւ հետո մենք ձեր միջոցով կտեղեկացնենք բնակչությանը։ Մենք նաև կունենանք տարբեր ակցիաներ, այս վերջերս սկսել ենք D-վիտամինի հետ կապված ակցիան, գնի քչացում է 30%-ով ու մենակ դա D-վիտամինի դեպքում չի լինի, հետագայում պլանավորում են նաև այլ ավելի շատ թանկարժեք թանկ գին ունեցող անալիզների ակցիաների կազմակերպում, լաբորատոր հետազոտություններում։ Բացառված չէ, որ դա կարող է նաև էխոսկոպիկ հետազոտությունների դեպքում եւս կատարենք։ Նաև կցանկանայի տեղեկացնել, որ շուտով մեզ կայցելի նաև նեֆրոլոգը, դա երեկամների մասնագետն է, այցելության կոնկրետ օրի մասին դեռևս ինֆորմացիա չունենք, բայց հավանաբար շաբաթը մեկ անգամ կարող է ստաբիլ ձևով մեզ այցելի։ Կոնկրետ օրերը որ ճշտենք, հետո ձեզ կներկայացնենք։